Շատ ելի հետևորդներ ջան, այսօր ճիշտ ասած ու բորկա եմ սկսել ու տունը գժանոց, հա, բայց չենք մոռանում չելենջների մասին։ Եվ երեխեքը լազվում են, Էդո ձյաձյանը լեստեղ նստած է, ու մենք այսօր խաղում ենք չելենջ օր։ Յո! Գնացինք։ Պատրաստ եք։ Իդեպ նոյի հիվանդա, չենք մոռանում։ Պատրաստ եք, հիմա նույնա բացում 7-րդ օրը տեսնենք թե ինչ կա մեջը։ Ոչ, երկու հատ։ Իսկա երկու հատ։ Այ, կարող է անգել այն ինչ որտեղից։ Լավ, թող մնա մեջը, թող մնա մեջը, հիմա կտենանք որտեղից անգել։ Մեկը ընտրեցինք, ուրեմն խառնում ենք, լավ, հեսա կուղենք։ Որ մեկը։ Չգորանք։ Չեն գորում, տուր։ Հիմա դե մեզ գնաց։ 10։ 10-րդ չելենջնա։ Կարդում ենք 10-րդ չելենջը։ Ես ապի բացենք տենանք որտեղից անգել ես։ Ես էլ չեմ։ Գտնում եմ։ Գորում ենք բարեր, չհասկացա։ Խաղը, խաղում են երկուսով։ Առաջին խաղացողը հագնում է ականջակալ, որտեղ շատ բարձր երաշխություն է։ Երկրորդ մասնակիցը տարայի մեջից հանում է թուղթ, որտեղ գրված է բառ։ Նա փորձում է գորալով բացատրել բառը, իսկ առաջին մասնակիցը պետք է գուշակի։ Ամեն մեկը գուշակում է 5 բառ։ Հաղթում է նա, ով շատ կգուշակի։ Հաղթողին մրցանակ, 10, իսկ պարտվողը պետք է 15 րոպե չխոսա։ Այ Ես կրվեմ։ Դու որ կրվես չես կարա։ Կարա։ Ինչ գնացինք։ Այսպես երեխեք արդեն պատրաստ են։ Նորից ասել է խնդրում եմ։ Ունենք նաուշնիկներ, ականջակալ։ Ես ունեմ։ Տեսեք, ականջակալը կծրած է հեռախոսին, որտեղ երաշխություն պետք է դնենք հիմա բարձր։ Եվ ունենք այստեղ բաներ գրած սապսեի մեջ։ Հիմա երեխեքից պետքա չինգաչունգան հասկանա նոր ասկսում։ Յոգի։ Դավա չինգաչունգար եք։ Բայց ինչով։ Երեք հատից, դավա։ Ինչ է, ով որ հաղթեց ինքն է գուշակում։ Բայց ես քանի։ Նաուշնիկ, ես քանի։ Դավա 5 հատ։ Նաուշնիկ պետք է։ Լա։ Իրեք։ Քանի հատից է։ 4-3 նոանը 4 5 հատիցա բայց ո՞նց մեկ ազեր չիկի ա նո է գրեց նո ջան հիմա դու ես գուշակում ականջակալները դիր դավայ դիր հիմա բարձրացնում ենք երաշտությունը Այս սպաս երաշխություն չի միացած տպին։ Անա դու քաշի միակ թուղթը, բաց մեզ ցույց տուր թուղթը։ Ցույց տուր։ Հա, չի կարողանալու գուշակել։ Մի րոպե։ Անահիտը պետքա իր ապերիկին բացատրի բառը։ Մեր տանը ուղղակայ է, էլի ժողովուրդ ջան։ Գարցեց բաները։ Չէ, մենակ բառերով պետք է ասես։ Հիմա նոյ դու լսում ես մի բան։ Դավա։ Չէ, բառը պետք է ասես։ Ոզնի։ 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 Իմա ինքը բանա գոռում, դու պետք է բերանի շարժումը հասկանաս ինչ ասում ինքը։ Բառը ասում, նա իր բերանին որ հասկանաս ինչ ասում։ Դավայ։ Ոզնի։ Ասա։ Ոզնի, դու պետք է բացես։ Դայ, ասեք։ Դա էս հիմա ինքը ինչ որ քեզ թվում ա պիտի ասի, ինչ որ ասում ա, դու պետք է այդ բառ ասես, օրինակ քո կարծիքով ի՞նչ էր անում վերանով, ի՞նչ էր ասում, ի՞նչ բառ էր ասում։ Հելա ասա։ Մի ասա Էդգար։ Նորից նա, հիմա միացնում եմ, ասում եմ, լսի։ Ոզնի։ Անա ոզնի չի, ոզնի։ Ոզնի ասում։ Ոզնի։ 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 Չէ, դես ինչ ենք ասում, չես կարող գուշակես, հանձնվում ես։ Մոտավոր ի՞նչ կարա լինել, է պատկերացրա։ Նորից է։ Սպասի, էլ չի միացած երկը։ Հələ մոտավոր ասա, ի՞նչ կարա լինի, պատկերացրա։ Բարև։ Բարևը սենց են ասում, նայ, բարև։ Իսկ հիմա նա ի՞նչ ենք ասում, նայ բերանիս։ Ոզնի։ Ոզնի։ Ամ վա
Չեմ, վո։ Վոզնի։ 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 Համարյա մոտիկ էր արդեն այդ սկզի բանը, ասեցի համարյա մոտիկ էր, դավայ, դրասի կգի դելիո։ Վոզնի։ Չե, Վոզնի։ Դեմ գտերևում, մի ռոպե, սպասի, դավայ, դավայ, ասա, հեծանի, նորից, հեծանի, հա, գուշակեց, հիմա նորից դու ես, նորի, դավայ, կեցի իր, ասը ծանից ես, կաշի, ծույց դու չաս ես բարձեր, Ցույց տուր, սուսեք, տեսեք, դժվոր գորնը գուշակի, դավայ այն, արի ստեղ կանգնի ապերի տեղը, դավայ, միացրացա, այդ միացրացա, գնացինք, դավայ, չուպա չուպս, չուպա չուպս, հա, ճիշտա, այո, հա, թխի, բայ մերև ես ձեզ ես իչ լավ եք խաղում, լոյ կաշի, ձերս լավաս, Քաշի, ծածի լավ երկը։ Դավայ։ Ինչ այդ երկը ինչ ես խոսում։ Ցույց տուր ինձ։ Դավայ, տեսնեմ ինչ բառ գրած։ Օ՜։ Դավայ։ Արի տղես։ Սպասի, սպասի լուչի մի ածած երկը։ Դավայ։ Արի։ Արի։ Արա, եթե մեզ չի լսում։ Դե կանգնի։ Լսում ես։ Հա, գնա դեր կանգնի։ Գուգլ խելոք։ Սպասի, չասես, սպասի։ Դավայ։ Давай, ной. Далак. Ич! Далак! Банан! Че? Данак! Ич! Данак! Ана! Че? Ари стейц гора, вор бартен гора. Ананас! Че? Ари гора, ной стейц. Ари. Ари, давай. Данак! Ич! Данак! Бац, беран! Аман! Че? Данак! Ավաս բերանը բաց ձերքերդ նոյ բերանը տար ձերքերդ տար բերանից հետ ու հիմա ասա դանակ ստական դանակ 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 ու ես ինչ դժվար եմ ասեցի հիմա դու քաշի հայտը օյ ես դուք դուք դիշակի Դավայցի, սպասի այն, նոյ, շադիր, նայի, գնացինք, դավայ։ Չէ լավ եք պահուկ, չէ լավ եք պահուկ։ Հա, այս իսի չուտագուր շակում։ Այդ է գնացի, ծի, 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 Ես խաղը վերջնա, կաշի նոյ։ Դո դիդամ։ Ո, եսի չի կարա գուշակի, արի ասել նոյ։ Հոհանոց։ Անա։ Պապա, երկան ճապումա։ Նեք հորում անյան։ Երկան։ Սպասիք։ Անյա, պասի չմ է չասիք, արի։ Միրապս։ Դավայ, գնացինք։ Հոհանոց։ Կողնյա։ Եյա չէ ենի ասա։ Հոհանոց, ասա բարձր։ Իչ։ Դա։
Անջատվեց իհարկե հերախոսը, սու Անահիտը կուխնյա բառը գուշակեց մի անգամից, անցանք առաջ։ Բայց ինքը չի։ Ոյ, անգոպ է, դիտ է պանջատի հերախոսը, սպասի, ոչինչ, կրակատեմ կատեմ, տեսեք, կոկորդի Վախ, Արդար ջան, պերը, նորից քաշի, ոչինչ, մենք մի հատ բառ կավելացնենք։ Ինչ օրթորո, ինչ լողո է դի։ Օրթորս։ Կեշտա։ Բեր, բեր տեսնենք ինչա։ Ահա դե բաժնը։ Վերջացրի հա։ Դե։ Դրաման, դուր, դուր, դուր։ Դուր, ահա։ Ես վերջացա, գնալա։ Երկը։ Գնացինք։ Դավայ, լսում ես մեզ։ Արտամուս։ Չէ, դավայ, ասա։ Ծաղիկ։ Մաթերդ քաշի, բերան ծերնես քաշի։ Ծաղիկ։ Ծաղիկ։ Հա, ապլես։ Հոլալա։ Դավայ քաշի տղես։ Ճիշտ է, ծաղիկ է։ Ճիշտ է ախպերս։ Գիսեն, իրար հետևի ծասային քասի, հետո դրեք։ Չէ, դից հետաքրքրի։ Դավայ քաշի, այսենց։ Ոչինչ, ես մի հատ եկ ավելացնեմ։ Այնքան խնդալու է ժողովրդի ես ու Էդոն էինք նոր խաղում, հերախոսը անջատվել էր, փրթվել էինք, Էդոին ասում եմ Սանտա Կլաուս, ասում ան Աստրադամուս։ Տեսեք, բանան։ Դավայ, վազի։ Այ, ինտեղից ասա։ Մոտիկ մի գնա, հա, մոտիկ մի գնա, նույ, հիմա Անյանը, դավայ, այն քաշի։ Չէ, բարձրա երկը, դավայ, բան եմ, ռեգովիչ են լսում, տեսեք, մի հատ էլ պտի բար ավելացնենք հեսա, տակ, ես կասեմ էդ բարը, դավայ։ Աթոր, աթոր, աղյող, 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 Աթոր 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 Սուս Ինչ ես դու Փաշին Աթոր Աթոր Ահա Աթոր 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 Աթորներից Աթոր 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 Այդոն դնացել է դուշեր Թոր Աթոր Թոր շմատ Չէ Աթոր Զամոկ Զամելիսպիրտ Նայ Երկ Աղյուսակ Գիրկ Աթոր Աթոր Ինչ ես գորում Նոյ Նոյ Չեմ ասում Աթոր Աթոր Հա Աթոր, Աթոր, всё, Անահիտ հերթա, Ալի։ Աթոր։ Ալի։ Ուշքներս գնա, մնացել է մի բառ, եթե ես հիմա կասեմ Անահիտին, որ ինքը Նոյին կասեմ, որ Անահիտին ասի, Ալի Նոյ։ Ավելացնի։ Հա, ավելացրել եմ, արի ասեմ ականջիդ։ Արի ասեմ ականջիդ, արի։ Ականջիդ։ Այդ է գուշակի, դավայ։ Այս հերից կանգնի, միացրել եմ։ Հերից կանգնի ու բերանը մոտիկ չգնաս, այդտեղից ասա, դավայ։ Այստեղ, այստեղ արի, այստեղ արի, այստեղ։ Անային ասա, որ նային։ Աչիտերի։ Ասա։ Ինչ։ Աչիտերի։ Չաչիմի։ Նորի, դավայ։ Չաչիմի։ Դավ նոր։ Չէ, մի նկարի, ասա, ասա։ Ինչա։ Ինչա։ Ասա։ Աչիտերի։ Աչորս։ Այա չորս։ Ական քարանդուզի։ Աչիտերի։ Ա Բայց ճիշտ է։ Աման։ Ա 4 Նայի։ Ա Նայի։ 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 Ա Աչագ։
Նորի նորից ասա. Ա, քառակուսի 60. Ա, 60. Ինչ 60 դեպիլ, ա չի տերի. Ինչ ա, ա չի տերի. Ա, քառակուս, արա նայե, նայե, նայե. Նայ բերանիս։ Ա չի տիրի։ Չի՞։ Ահա չի տի։ Չի՞։ Ա ա չի տիրի։ Ա քարագուսի։ Ա լավ դի դե ծերա թափո։ Անասուն։ Անասուն, հա։ Ա չի տիրի։ Աչի տիրիներ։ Ժողովուրդ ջան, խաղը ավարտվեց, ոչ ոքի կներեք այս վիճակի համար, մենք տունը ու բորկա եմ ես հիմա սկսել ու գժանոց հատները։ Հուսով եմ հավարեցիք խաղը, խեղդվեցինք, գոռացինք, երեքը հավեսով խաղացին, ես ու Էդոն էլ մի լավ խնդացինք, խաղացինք իրար, ապսոս չկարողացա նկարել, որովհետև անջատվել էր։ Երեքը հավանեցիք այս խաղը։ Էլի կխաղանք այս խաղից։ Գրեք տեսնենք հաջորդը ձեր կարծիքով որ համարի չելենջն է։ Պակա։